Բարև ձեզ։ Ամեկ պլյուսի եթերում հարցիրավաբանին հաղորդաշարն է։ Մենք գտնվում ենք Լև գրուպ փաստաբանական գրասենյակում։ Նախորդ եթերի ժամանակ կարճ անդրադարձ եղավ ծխելու կուլտուրայի եւ դրա վնասների մասին։ Այսօր հարգելի լսարան պատրաստել եմ մի փոքր իրավական զեկույց սույնի հետ կապված։ Թեպետ յուրաքանչյուրը ձեզ կարող եք տալ հետեւյալ հարցը. այսօր եւ երկրում արկա է արտագաղթի խնդիրը, երբ թոշակառուներ, մանկավարժներ, պետական ծառայողներ եւ այլ կատեգորիայի քաղաքացիներ իրավամբ կարող են դասվել որպես սոցիալապես անապահով խավ, փոխող բոլոր իրավական հետևանքներով, որքանով է արդիական խոսել այնպիսի թեմայի մասին, որը վերաբերում է ծխելուն եւ դրա թողած կործանարար հետևանքներին, բայց երբ նայում ես պաշտոնական տեղեկատվությանը, համաձայն որի հիվանդության պատճառով մահացածների 20%-ը բաժին են ընկնում ծխելու հետևանքով մահացած անձանց, չհաշված դրա հետևանքով միլիոնավոր հաշվվածների հզոր բանակին, որոնք ավելորդ բեռ են դառնում պետության համար, ավելի քան արդիական եմ կարծում եւ օրակարգային է դառնում հակածխախոտային պրոպագանդան։ Այն կարելի է եւ պետք է բաժանել երկու խմբի։ Առաջին՝ օրենսդրական դաշտի կարգավորում եւ երկրորդ՝ օրենքի կիրառումը պրակտիկայում։ Եվ այսպես, 2004 թվականի դեկտեմբերի 24-ին ընդունվել է օրենք ծխախոտի իրացման, սպառման եւ օգտագործման սահմանափակումների մասին։ Իրավանորմ, որի նպատակն է եղել կարգավորել ծխախոտի իրացման, օգտագործման իրավահարաբերությունները։ Միևնույն ժամանակ, ներկա եւ ապագա սերունդներին պաշտպանել ծխախոտի օգտագործման եւ ծխախոտի ծխի մարդկանց առողջության համար վնասակար ազդեցությունից։ Օրենքի ուժով Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2005 թվականի հոկտեմբերի 24-ի համապատասխան որոշմամբ սահմանել է Հայաստանի Հանրապետության ծխախոտի դեմ պայքարի պետական ծրագրի եւ ծխախոտի դեմ պայքարի բնագավառում առաջնահերթ միջոցառումների ցանկը եւ հանձնարարականներ իջեցրել տարբեր պետական գերատեսչությունների սույն ծրագիրն իրագործելու համար։ Արդյունքում ունենք ըստիս հակածխախոտային իրավական ակտեր, որոնք ցավոք պրակտիկ կյանքում չեն իրագործվելու, իսկ իրագործվելու դեպքում էլ չեն տալու այն ազդեցությունը, որն էականորեն կարող է վերափոխել ծխողին, դարձնելով քիչ ծխող, որովհետև երբ հեռուստատեսությամբ տվյալ ֆիլմի գլխավոր հերոսը մեծ բավականությամբ վառում է սիգարետը եւ բարձր պրոֆեսիոնալիզմով եւ խաղեր տալով ծուխը ներս քաշում, որը որպես գլխավոր կադր մատուցվում է հանրությանը, կարող են սոցիոլոգները հարցումներ անել եւ տեսնել, որ անգամ որոշակի չծխող կամ քիչ ծխող անձանց մոտ ծխելու ցանկություն է առաջանում։ Այստեղից հետևություն։ Օրենքի ուժով ոչ միայն պետք է բացառվեն ցուցադրումները ծխելու դրվագներով, այլ նաև հեռուստաընկերություններին պետք է պարտադրել կոնկրետ ժամերի անելու ծխախոտային անցիգովազդեր։ Իսկ պետությունն էլ իր հնարավորության սահմաններում ոչ թե իր լիազոր մարմիններին պետք է ֆինանսավորի, որպեսզի լրացուցիչ օրենքներ եւ ենթաօրենսդրական ակտեր copy-paste անեն, այլ պատվերներ պետք է իջեցնի հեռուստաընկերություններին եւ լրատվամիջոցներին բարձր պրոֆեսիոնալիզմով հանրությանը ներկայացնելու տարբեր փաստագրական, գեղարվեստական, շոու եւ այլ ծրագրերի միջոցով առողջ ապրելակերպի կարեւորությունը եւ ծխելու կործանարար հետևանքները։ Օրինակ, պատրաստել բժշկական հաղորդում եւ գիտականորեն հիմնավորել, թե ինչպես է ծխող տղամարդը տարիների ընթացքում դառնում իմպոտենտ։ Հարգելի լսարան, տարվա կտրվածքով աշխարհում ծխախոտից մահանում է մոտ 2 միլիոն քաղաքացի։ Դժբախտաբար մեր երկրում բացակայում է անգամ ծխելու տարրական կուլտուրան։ Ծխում են երեխայի մոտ, համատարած ծխում են տրանսպորտում, ռեստորաններում եւ բարերում։ Ավելին, ծխելուց հետո դրա մնացորդը մեքենայից նետում են փողոց, սակայն միևնույն ժամանակ չեն զլանում խոսել հազարամյա պատմությունից ու կուլտուրայից։ Սույն դրվագով պետական լիազոր մարմինը կարծում եմ մատնված է անգործության։ Դրա ելքը տեսնում եմ օրենքի ուժով նյութապես խփել տվյալ զանցառուի գրպանին, իսկ դրա կատարման պատասխանատվությունը դնել ոչ միայն ոստիկանության, այլև տվյալ համայնքային, քաղաքային, մարզային իշխանության վրա։ Իսկ եթե պետական լիազոր մարմինը գտնում է, որ ի վիճակի չէ սույն կարևոր խնդիրնի կատարածելու, ապա կարող է ներգրավել կամավորական ակտիվիստների, որոնք իրենց բակի, քաղաքի, մաքրության եւ հիգիենայի համար լուծելի կդարձնեն այդ խնդիրը։ Տարիներ առաջ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահներից մեկը Ֆրանկֆուրտ քաղաքում մեքենայով անցնելիս ծխում եւ մնացորդը մեքենայից նետում է փողոց։ Մոտ 10 րոպե անց սիգարետի մնացորդը փողոցը նետելու եւ աղտոտելու հիմքով ոստիկանության կողմից կանգնեցվում է տվյալ մեքենան, իսկ դրա խայտառակ հետևանքների մասին լռում է։ Տարիներ առաջ Հայաստանի Հանրապետությունում հայտնի քաղաքական գործիչներից մեկը դիտողություն էր արել Երևան քաղաքի բնակելի շենքի վերելակում ծխող մի երիտասարդի։ Վերջինիս մայրը
դիտողության դրվագով հայտարարություն էր տվել ոստիկանություն, իսկ ոստիկանությունն էլ շուրջ 3 ամիս նյութեր էր հավաքում եւ քննում, թե դիտողության մեջ հանցակաց կա, թե ոչ։ Այստեղից եւս հետեւություն։ Երկրում պետության կողմից պետք է հաստատվի եւ տարվի հակածխախոտային եւ ծխելու կուլտուրայի տոտալ քաղաքականություն, եւ սա այն դեպքն է, որ հասարակությունը ոչ միայն ենթարկվելու է այդ խաղի կանոններին, այլև ինքն է նպաստելու դրա անմիջական կատարմանը։ Զեկույցս ավարտեմ Էմերսոնի հայտնի տողերով. ամենամեծ հարստությունը առողջությունն է, պահպանենք այն։ Հարգելի լսարան, այս շաբաթվա հրատապ հարցերի շարքին եմ դասել քաղաքացիների բազմաթիվ բողոքները, որոնք տեղեկացնում են։ Ճանապարհային ոստիկանության կողմից անտեսելով, որ անձը վճարել է վերջիններիս որոշմամբ նախատեսված վարչական տուգանքները, սակայն այդ որոշումները հնգապատկելով ճանապարհային ոստիկանության ծառայության կողմից ուղարկվել են դակ մարմիններին։ Դրանք էլ հարուցել են կատորական վարույթներ, արգելանք դնելով քաղաքացիների գույքի եւ դրամական միջոցների վրա։ Տարօրինակ է, պետական լիազոր մարմինը իդեմս ճանապարհային ոստիկանության դիմում է դակ ծառայության այն դեպքում, երբ սահմանված ժամկետում վարչական տուգանքը քաղաքացիների կողմից արդեն իսկ վճարվել է։ Ոստիկանության նմանօրինակ գործողությունները ոչ միայն իրավաչափ չեն, այլ նաև անհարմարություններ են ստեղծում քաղաքացիների համար, բխող բոլոր իրավական հետևանքներով։ Տպավորությունն այնպիսին է, որ տվյալ ծառայության նպատակը ոչ թե իրավախախտումները կանխելն ու կանխարգելիչ գործողություններ իրականացնելն է, այլ ստանձնել հարկավայքի դերը եւ ամեն գնով ընդհանուր անօրինական եղանակով քաղաքացիներից գումար բռնակ գրավել։ Անկամ եթե ապացուցի, որ տեղի ունեցած թյուրիմացիան արդյունք է, այն ոչ միայն չի նվազեցնում պետական սույն կառույցի պատասխանատվությունը, այլ նաև իդեմս պետական պաշտոնյայի օրինապաշտ քաղաքացին խնդիր է ունենում պետության հետ, բխող բոլոր բացական հետևանքներով հենց պետության համար։ Ավելին, վարչական իրավախախտումը միայն տուգանքով սահմանելու մեր օրենսդիրների մտքի փայլատակման արդյունքում ըստիս տեղի ունեցել քաղաքացու իրավունքների կոպիտ խախտում, որովհետև նշանակված տուգանքը ժամանակին չվճարելու առնչությամբ այն կարող է պայմանավորված լինել անհնարինությամբ, այսինքն անձը կարող է լինել անվճարունակ։ Նման պայմաններում քաղաքակիրթ աշխարհը մտցրել է տուգանքը հանրային աշխատանքով փոխարինելու կարգ, որը իրավախախտումների կանխարգելման արդյունավետ գործիքներից է համարվում։ Մեկ անգամ եւս անդրադառնալով դակ մարմինների կողմից ոստիկանության ճանապարհային ծառայության որոշումներում առկա գումարը հնգապատկված ձևով բռնագանձելու քաղաքացիների դրամական եւ գույքային միավորների վրա արգելանք կիրառելով այն դեպքում, երբ տվյալ որոշմամբ նախատեսված վարչական տուգանքն օրենքով նախատեսված ժամկետում արդեն իսկ վճարվել է, անօրինական է եւ ոչ իրավաչափ։ Սույնի հետ կապված տեղեկացնում եմ, որ Լև գրուպ փաստաբանական գրասենյակը ստանձնել է բոլոր այն անձանց իրավունքի պաշտպանությունը, որոնք լինելով օրինապաշտ քաղաքացիներ, օրենքով սահմանված կարգով ժամանակին վճարել են վարչական տուգանքը, սակայն նրանց գումարները հնգապատկվել են եւ ներկայացվել են բռնագանձմամբ։ Տեղեկացնեմ նաև, որ սույն փաստաբանական իրավաբանական ծառայությունը վերջներիս համար կատարելու ենք անվճար։ Հաջորդ հարցի հեղինակը Անժելան է, քաղաք Վանաձորից։ Գրում է. Շատերիս հիշողության մեջ վառ է մնացել 90-ականների այն ծանր տարիներին մեր ընտանիքում կատարված դեպքը, երբ եղբայրս նավթավառի մեջի նավթը շուռ էր տվել մորս վրա եւ ցանկացել էր այրել, սակայն վերջում փոշմանել էր եւ ի կատար չերացել։ Մայրս այդ ժամանակ ոչ մեկին չդիմեց, դեպքն էլ մնաց միայն մեր հարազատներիս եւ հարևաններիս մեջ։ Մեկ շաբաթ առաջ մայրս մահացավ։ Պարզվում է, որ իբր մահանալուց 1 տարի առաջ մայրս իր ողջ ունեցվածքը, այդ թվում նաև 3 սենյականոց բնակարանը կտակել է եղբայրս։ Չեմ ցանկանա տպավորություն թողնել, որ եղբորը ժառանգության զանգվածի վրա աշկ ունեմ, բայց եւ չեմ ցանկանա զրկվել իմ հասանելիք բաժնից։ Իսկ մայրասպանության փորձ կատարողն էլ տիրանա արյունոտ ժառանգությանը։ Միթե ես զրկված եմ ժառանգության իմ բաժինը ստանալուց, գրում է Անժելան։ Հարգելի Անժելա, Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 1191 հոդվածի ուժով անարժան ժառանգներին ժառանգությունից մեկուսացնում են հետևյալ դեպքերում. Առաջին, ժառանգատուի վերջի կամքի իրականացմանը դիտավորյալ խոչընդոտողները, երկրորդ, ժառանգատուին կյանքից դիտավորյալ զրկողները, երրորդ, հնարավոր ժառանգներից որևէ մեկին կյանքից դիտավորյալ զրկողները եւ չորրորդ,
վերջիներիս նկատմամբ մահափորձ կատարողները։ Այս իրավանորը կյանքի կոչելու համար օրենսդիրը պարտադիր պայման է դիտում օրինական ուժ ստացած դատական ակտի առկայությունը վճիռ կամ դատավճիռ։ Ընդ որում, դատարան դիմելու իրավունք ունեն այն անձիկ, որոնց համար նման մեկուսացումն առաջացնում է ժառանգության հետ կապված զգույքային հետևանքներ։ Կոնկրետ սույն դրվագով Անժելային պետք է հիասթափեցնեմ, որովհետև եթե պայմանականորեն ընդունենք, որ 90-ականներին մահափորձ է տեղի ունեցել, սակայն տարիներ անց ժառանգատուն իր ողջ գույքը կտակել է իրեն մահափորձ կատարողի վրա, ուստի օրենքի ուժով արգելվում է տվյալ անձին զրկել ժառանգությունը ստանալուց, քանի որ ժառանգատուն կտակը կազմել է մահափորձ կատարելուց հետո, իսկ տվյալ պարագայում օրենսդիրը կտակարարի ցանկությունը դիտում է իրավաչափ եւ ենթակա կատարման։ Սույն դրվագով կարևոր է նաեւ գիտենալ քաղաքացին իրավունք ունի իր հայեցողությամբ, սեփականության իրավունքով իրեն պատկանող ցանկացած գույք կտակել ցանկացած անձի, ցանկացած ձևով որոշել ժառանգությունում ժառանգների բաժինները, զրկել ժառանգությունից մնացած ժառանգներին։ Ինչ վերաբերում է Անժելայի ժառանգություն ստանալ-չստանալուն, ապա վերջինս եթե չի օգտվում պարտադիր բաժնի իրավունքից, որը կայանում է հետևյալում, այն է անչափահաս չէ, հաշմանդամ չէ, անգործունակ չի ճանաչվել եւ 60 տարին չի լրացել, ապա զրկվում է ժառանգություն ստանալու իրավունքից, քանի որ սույն դրվագով առկա է կտակ այլ անձի վրա։ Տեղեկացնենք, որ մենք գտնվում ենք Ամեկ+յուղի եթերում Լև գրուպ փաստաբանական գրասենյակում։ Հարգելի լսարան, ձեր բոլոր հարցերը շաբաթվա ընթացքում կարող եք ներկայացնել էլեկտրոնային փոստի միջոցով։ Հաջորդ հարցի հեղինակը Երևանից Սուսաննանն է, գրում է. Հարգելի խմբագրություն, ամուսինս մասնագիտությամբ ծրագրավորող է։ Տարիներ առաջ ծննդյան օրը ընկերը նվեր արեց, իր հաշվին հրավիրեց խաղատուն։ Ես եւ ընկերոջս կինը եւս գնացինք։ Մոտ 2 ժամ խաղացինք, վերջում 5000 դրամ շահած դուրս եկանք։ Դրանից հետո ամուսինս որոշեց, որ ինքը պետք է հաշվարկի եւ հաշվարկով մեծ գումարներ շահի։ Իր այդ հաշվարկի արդյունքում կորցրեց աշխատանքը, մեքենան, ծնողների կողմից նվեր ստացած ամառանոցը, անգամ ամուսնական մատանին։ Կուտակել է մեծ պարտքեր։ Ցանկանում են վաճառել ամուսնության ժամանակ գնաց բնակարանը։ Ցանկանում է վաճառել ամուսնության ընթացքում գնաց բնակարանը։ Տարիների ընթացքում ստեղծածը նվիրեցինք խաղատանը։ Ինչպես կարող եմ այն ետ բերել, գրում է Սուսաննան։ Հարգելի Սուսաննա, ախ եւ առաջ ցանկալի է ետ բերել ձեր ամուսնուն, որ հիվանդացել է մոլախաղերով եւ այս պահին երևի ավելի շատ ձեր կարիքն է զգում։ Ինչ վերաբերում է խաղատանը տանուլ տվածը ետ բերելուն, ապա դա հնարավոր կլինի միայն այն դեպքում, երբ կարողանաք ապացուցել, որ ձեր ամուսինը մոլախաղերին մասնակցել է խաբեության, բռնության, սպառնալիքի ներքո։ Ավելին, օրենքի ուժով քաղաքացիների պահանջները կապված ռիսկի վրա հիմնված խաղեր, մոլախաղեր կազմակերպելու կամ դրանց մասնակցելու հետ ենթակա չեն դատական պաշտպանության, բացառությամբ շահած գումարը ստանալու դեպքերում։ Սույն դրվագով հարկավոր է իմանալ մի շատ կարևոր նորմ։ Մոլախաղերի կազմակերպիչները տանուլ տված գումարների հաշվին են միայն կարող գոյատևել եւ հարստանալ։ Հաջորդ հարցի հեղինակը Արման Վասիլյանն է, բնակավայրը չի նշել, գրում է. Ես եւ կինս ամուսնալուծվել ենք, նա չի թողնում տեսնել իմ երեխաներին։ Ինչ կարող եմ անել։ Հարգելի Արման, եթե դուք եւ ձեր կինը ամուսնալուծվել եք եւ ձեր երեխաների հետ կապված վեճ է առաջացել վերջիներիս խնամքի եւ հետագա դասիրակության հետ կապված, ապա օրենքի ուժով դուք պետք է դիմեք ձեր երեխաների վարչական շրջանի անչափահասների խնամակալների անձնաժողովին, վերջինիս եզրակացությունից հետո, եթե վեճը շարունակվում է, ապա պետք է դիմեք ձեր վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարան եւ դատական ակտի ուժով ձեզ կտրամադրվի որոշակի ժամանակ զբաղվելու երեխայի խնամքով, տեսակցելու ձեր երեխաներին, կապված ձեր երեխաների տարիքի հետ։ Տեղեկացնեմ նաեւ, որ երեխայի 10 տարին լրանալուց հետո վեճի դեպքում, վեճի առկայության դեպքում նաև հաշվ են առնում երեխաների կարծիքը, թե ծնողներից ում հետ կցանկանա ապրել։ Մեր եթերաժամը սպառվեց, շնորհակալություն, ցտեսություն։